քontrolm հիմնավորել նախ ինչու է կանգ առել այն համոզման վրա որ կառավարման խորտները 9 հոկանոց կազմով որտեղ գերակշռելու են լիազոր մարմիննի եւ կառավարական ներկայացուցիչները կարող են ապահովել բու բուհի ամ ինքնավար անկաշկանդ կառավարումը Նախագիծով առաջարկվում է Հանրային բուհերի հոգաբարձությունների խորհուրդները վերացել 9 հոկանոց կառավարման խորհուրդների, որոնք կընդրանեն ռեկտորների 5 տարի ժամկետով։ Այս նորամուծությունն ընդդիմադիր Լուսավոր Հայաստանի ցանի Սամսոնյանի կարծիքով տեղին չէ։ Պատասխանեց Նախարար Դումանյանը։ Բուհի հիմնադիրը պետությունն է։ Պետությունը պետք է քրի 100% պատասխանատվություն բոլի կազմակերպության համար։ Որբսի գրի 100% պատասխանատվությունը ինքը պետք է ունենա պատասխանատվությունը ունե, նա ինքն է քիլենու։ Իրագունքների հետ է լինում, պետք է ունենա հավատարմություն իրագունքներ։ Հանրային բուհերի կառավարման խորհուրդների 9 անդամներից 5-ին կնշանակի կառավարությունը, արդյոք առաջարկվող նախագծով փորձ չի արվում նվազեցնել Բուհերի ինքնավարությունը եւ ունենալ մի իրավիճակ, երբ ռեկտորին կարելի է նշանակված եւ ոչ թե ընտրված համարել եւ լուսավոր Հայաստանում եւ Բարգավաճում վստահ են որ այդպես էլ կա։ Ակադեմիական շրջանակին եւ ուսանողական շրջանակին տրված է շատ համանախապտեղ ունենալ ներկայացվածություն, սա վոդնահարում է բուհերի ինքնավարության համանadrական իրավունքը։ Նայս օրենքի α-ն եւ ω-ն պիտի լիներ ակադեմիական ազատությունը, բայց ձեր վերած օրենքը հենց ձերիս գաղափարախոսության ակադեմիական ազատության հիմնակարի խախտում է, որը հակասում է ընդհանրապես բուհերի ինքնավարության ամբողջական սկզբունքին։ Լուսավորից աջակմավոր Գևոր Գորգիսյանին հատկապես զայրացրել էր Օրենքով ԵՓՀ-ին հատուկ արկավիճակ տալու մտադրությունը, ըստ աջակմավորի դրա պատճառը Գործող նախարարի նախքին ԵՓՀ-յական լինելն է։ Ոստի փաստեմ ձեզ հիշեցնել, որ Դուք Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարն եք, եւ ոչ թե ԵՓՀ-ի ապշպանը կառավարությունն կամ այստեղ։ Մենք գնում ենք 21-րդ դարում եւ պարտավոր ենք բոլոր պետական Ինչպես էստեղ գրած է հանրային բուհերի համար ապահովել նույն պայմանները։ Եվ սա առնվազն ռասիզմ է, ձեր կողմից ցույցաբերված։ Նախարարի համար հասկանալի չէր հատկապես ռասիզմի վերաբերյալ մեղադրանքը բուհերի եւ դրանց կառխավիճակի մասին զրույցի համատեքստում։ Այլավաս քննում եմ հոգանդակային դաշտում զեկուցեք ձեր բոլոր հարցերը, ես պատրաստ եմ պրոֆեսիոնալ հարցության մեջ ցանկացած քնջրոթ հարց քննարկել։ Կրթության գիտության հանձնաժողովի փոխնախագահ Հովանես Հովանիսյանի ձևակերպումը գրեթե 4 ժամ տևած քննարկումն ազգային ժողովում այդ պես էլ հարթությունից չանցավ տարածություն։ Ըստ նրա անգամ անբարեկիրտ արտահայտություններ հնչեցին նախարարի հասցեին։ Մենք խոսում ենք Բարսակուն կրթության զարգացման ворակի Բարսակուն մասին, այնինչ այստեղ խոսվում ալռիվ հակառակ ուղղությամբ է գնում խոսակցությունը բարսագուն կրթությունը ունեմ նա որը չի կարող պետությունը բարձի թողի թողնել հատկապես երբ որ գումարի մեծ մասը եւ ֆինանսական մեծ մասը տալիս են նրանք եւ վերջի վերջո երբ որ մի խնդրեմա լինում դուք չեք գնում բույի ռեկտորին հարցնելու ինչի այդ խնդրը գալիս է այդ նախարինե կարծում Կրթության գիտության հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանին եւս չվավարարեց ազգային ժողովում բարձրագույն կրթության ու գիտության մասին քննարկման ворակը օրենքի նախագծի քննարկման առանձին ելույթների ворակները ամբողջովին արտացոլում են հայաստանյան քրթական հารավել եւս բարձրագույն կրթության ոլորտում առկա վիճակը հետեւաբար ապագա падգամավորներին առավելքան առաջեշտե այս օրենսդրության ընդունումը հետագայում այդ օրինակ առանձին ցածրորակ քննարկումներից խուսափելու համար